Ները ամբողջը ստեղ կպահվի, շատ հին կնիքներ, մատանի կնիքներ, կճուճներ, կարասներ, որոնք որ հայտնաբերվել են մեր և մսի կոմբինատի տարածաշրջանից, և Սև ամրոցի հատվածից, և տարբեր տեղեր, երբ որ հնագիտական պեղումներ են եղել, այդ ժամանակ, երբ որ հայտնաբերվել են այդ իրերը, ամբողջ այդ հարստությունը կպահվի այս թանգարանի մեջ։ Էլի կսեմ, ինքը որպես այդպիսին շենքային տես անմխիթար պայմաններ են, չի ցուցադրվի, ժամանակավոր ինչ որ ցուցադրություններ կեղնի տարբեր ցուցասրահներում, օրինակ Ասլամազյանների թանգարանի մեջ վերջերս շատ ցուցադրություններ ժամանակավոր տեղի ունեցան, բայց մշտական ցուցադրություն ու շենքային պայմաններ այս խեղճ թանգարանը չունի ու այդքան հսկայական աշխատանք մարդիկ կկատարեն, բայց իրականում ու այդքան ժառանգություն մենք ունենք հնագիտական, ահռելի, էլի կսեմ, էնեոլիտի, բրոնզե դարի ժամանակաշրջանից, միջնադարից, հելլենիզմից, ամբողջ այդ պատմական շերտերից ստեղ հնագիտական նմուշներ կան պահված, հա, բայց իրականում չի ցուցադրվի ու այդ շատ վատ երևույթ է մեր քաղաքի համար։ Ի դեպ, այս պազիկը ինչի, մի հատ մեզ պազիկին է նայ, հələ նայ, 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 այս պազիկով քու մամատ, այսինքն ես, միշտ պեղումների կեշտայինք, լցվեինք այս պազիկի մեջ, այս ավտոյի մեջ, կուրսեցիներով, հա, արվեստաբաններով ու կեշտայինք պեղումների, գիտես, զարմացար, չէ՞, կեշտայինք տարբեր Շիրակի մարզի տարբեր տեղերը պեղումներ կինենք, դամբարաններ կհայտնաբերենք, այդ դամբարաններից նյութերը, ոսկորները, հնագիտական մարդկանց հին ոսկորները կբերենք, հետո ստեղ արդեն կմշակենք, իրանց անձնագրեր կտայինք ու ցուցադրման կենթարկեինք, հա։ Դոր համար այսօր որոշեցի քեզի բերել ստեղ ցույց տալ, բայց նմուշները խոսք կտամ, մի օրը կուգանք լավ մանրամասն կամ ստեղ կամ պատմության թանգարանը կնայենք, հա։